վրա, որ երբ որ սատանան գալիս է խնդիրներով, անուններով, պրոբլեմներով, երբ որ մեկի հետ խոսում ես, ինչ ես անում, ինքը իր ասելիքն է ասում, սենց ասեմ, հա, դու էլ քո արդարացումն ես ասում, կամ քո պատասխանն ես տալի, չէ, երբ որ բանավիճում ես մեկի հետ, երբ որ ինքը իրանն է ասում, դու քոնն ես ասում, շատ հաճախ մարդը, որ ճիշտ է, ինքը պարտվում է, որովհետև բանավիճելու արվեստ չունի, հա, որովհետև բանավիճելու արվեստ չունի, որովհետև ինքը չի կարողանում ասել այն ճիշտ շարադրել այն մտքերը, որոնցով ինքը կարա հաղթի։ Բայց գիտես ինչն է հետաքրքիր, երբ որ սատանան գալիս է մեր հետ բանավիճելու, պետք չի անգամ ոչ մի բան ասես, ինչ ուզում ա ասի, մենակ մի բառ Հիսուս, ինքը խոսում ա, քո մոտ չի ստացվի, ասում ես Հիսուս, դու հեսա հիվանդություն եմ քեզ տալու, ասում ես Հիսուս, հասկանում ես, մի անուն կա, որ հերիք ա, որ շատ չբանավիճես իր հետ, այդ մի անունը հերիք ա, մենակ ասա Հիսուս, ինչ ուզում ա բերի սատանան, ինքը գիտես, իրա գլխավոր նպատակը գիտես որն ա, որ կարանա քեզ համոզի իջնես իրա մակարդակին, դու այստեղ ես, դու տիրոշ ներկայության մեջ ես, երբ որ ինքը գալիս է բանավեճելու, ինքը չի կարա բարձրանա տիրոշ ներկայության մեջ, այդ իրավունքը չկա իր մոտ, գիտես ինչա փորձում անի, փորձում է քեզ կամաց, կամաց համոզի իջացնի իր մակարդակին, այստեղ, ըստեղ դու ինչ ուզում ես արա պարտվելու ես, ես իր ուրովենն ա, ես իր մակարդակն ա, ստեղ ինքը պրոֆեսիոնալ ա, ըստեղ հենց իջար իր մոտ արդեն պարտված ես, բայց եթե ինքը ստեղից խոսում ա, դու ստեղից քո մակարդակը ես ա, ստեղից կարաս ուղակի ասես, Հիսուս, Հիսուս, բա ո՞նց ես ապրելու, Հիսուս, արդեն 27 տարեկանա չես ամուսնացել, Հիսուս, 4 տարի ամուսնացած երեխա չունեք, Հիսուս, հասկանում ես, պետք չի շատ խոսաս, որ սկսում ես շատ խոսալ, ինքը քաշում իջացնում է իր մոտ, սկսում ես արթանալ, հա չունենք, բայց մի գուցե ես վստահ եմ, Աստված կտա, մեկ էլ սկսում է քաշել ներքև, լավ, այդքան վստահ մի եղի է, գիտես քանի հատ հավատացյալ գիտեմ, որ չունեն երեխա, կամ ասկամաս քեզ համոզում իջացնում է իր մոտ, ընդեղ գրելու է, ընդեղ ինքը պրոֆեսիոնալ է, 6000 տարի է իմ ու քո նման մարդկանց, 7 միլիարդ մինչև է տա եղել երևի, 7 միլիարդ էլ հիմա կա, 14 միլիարդի պրոֆեսիոնալ փորձ ունի, դու ով ես, որ իրան կարնաս ընդե հաղթես, ընդեղ մտար կորած ես, բայց ըստեղ կանգնած, ինչ ոյն ուզմա խաղա, Հիսուս, Հիսուս, մի անուն ու ամեն ինչ հերիքա, դրա համար զորավոր ա քո Աստծո անունը, այդ երգը, որ երգում են, հոգով սրտով երգի, հա, երբ որ այդ երգը գնում ա, ձերդ բարձացրու ասա, զորավոր ա իմ Աստծո անունը ամեն կապանք փշրելու, անունը մենակ, ել չեմ ասում, բա որ Աստված երևաց ինչ ալնելու, հա, գիտեք ինչա գրած վերջի օրերի մասին, գրած ա սատանան իրա սաղ զորքով վերկացավ, որ Աստծո հետ պատերազմի, գիտեք ինչա գրած, կարդացեք հայտնության գիրքը, կռիվն ա վերջի, սատանան իրա զորքով դուս ա գալու պատերազմի տիրոջ հետ, տիրոջ բանակի հետ, ու գրած ա, որ Հիսուսը հաղթեց սատանային ու բոլոր իրա զորքին իրա բերանի թրով, մի հատ խոսքով, երիվ նայց ես մերեք, հասկանում ես, ընդեղ կռիվ չկա, այդ կռիվը արդեն հաղթած ա, երիվ նայց ես ընգեք, մերեք, կամ վերջ, ու վերջ, այդ հենց Աստված ունես դու սիրելիս, դրա համար ամեն անգամ, երբ որ սատանան գալիս ա իրա առաջարկներով, իրա խնդիրներով, ասա Հիսուս, եթե տենում ես շատ ա համահանում, կարաս իրան ներվայնացնես, գիտես ինքը Հիսուս անունից իրան վատ ազգում, բայց գիտես ինչից ա հիստերիայի մեջ ընգնում, որ ասում ես Հիսուսի արյունը, այդ արյուն բառը, որ լսում ա, որ խաչի վրա իմ ու քո համար թափվել ա, այդտեղ արդեն ինքը հիստերիայի մեջ ընգնում, ընգնում ա գետին, սկսում ա հիստերիկ իրա հոգեվարքը, դրա համար եթե շատ ա համահանում, հա բայց քո մոտ չի ստացվի, այդքան փորձեցիր բան չեղավ, այդ ժամանակ ասա Հիսուսի արյունը, հա, իրա ամենաչսիրած բարակապակցությունն ա, Հիսուսի արյունը, որովհետև դա իմ ու քո փրկության գինն ա սիրել։